Alarm տեղեկատվության իր աշխատանքն է սկսում ազատ լուրերի գլխավոր թողարկումը ստուդիայում աշխատում է Մարմին Ասյանը բարի երեկո։ Անցնող օրվա կարևոր իրադարձությունները նախամարում։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը շուշիում է Արցախի ազգային ժողովի խմբակցությունները հանդես են եկել հայտարարությամբ։ Նիկոլ Փաշինյանը Սյունիքում է նրան բոլոր համայնքներում ընդունել են մեծ ոգևորությամբ։ Էջմիածնի քաղաքապետ Դիանա Գասպարյանը համացանցում հայտնված ձայնագրության վերաբերյալ հայտարարություն է տարածել։ Երևանում եւ մարզերում շարունակվում են բուհերի ընդունելության քննությունները, այսօր մեկնարկել է հայոց լեզվի միասնական քննությունը։ Ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները խոշոր չափերով կեղծ փողեր պահելու եւ իրացնելու դեպք են բացահայտել։ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիպ Էրդողանը պաշտոնական այցով ժամանել է Ադրբեջան, այցի շրջանակում այսօր Ադրբեջանի կողմից օկուպացված Շուշիում տեղի են ունեցել երկկողմ հանդիպումներ, որտեղ քննարկվել են թուրք-ադրբեջանական հարաբերությունների բոլոր ասպեկտները եւ դրանց հետագա խորացումը Արցախի Հանրապետության ազգային ժողովի խմբակցությունները Էրդողանի այսօր Շուշիի կատարած այցի կապակցությամբ հայտարարություն են տարածել, որում ասվում է. Էրդողանի անհրավերայցն Արցախի բռնազավթված տարածքներ, մասնավորապես երբեմնի ծաղկուն մայրաքաղաք Շուշի, մենք դիտարկում ենք որպես սպառնալիք եւ ուժի ցուցադրման նոր փորձ։ Դա Բաքվում ռազմավարի պուրակի բացման շարունակությունն է, որը ենթադրում է հետպատերազմյա շրջանում հայ ժողովրդի նկատմամբ հոգեբանական եւ բարոյական նոր ճնշումների որդեգրում։ Էրդողանի սադրիչ գործողությունը տարածաշրջանում Ռուսաստանի խաղաղապահ գործունեության ձախողման փորձ է, փխրուն կայունությանը հարվածելու դիվային ծրագիր։ Թուրքիայի նախագահի նման օրինակ քայլը նոր մարտահրավեր է ոչ միայն Հայաստանին եւ Արցախին, այլև Ռուսաստանին եւ Իրանին։ Մենք դիմում ենք միջազգային կառույցներին, ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրներին, մասնավորապես ՌԴ-ին, զսպելու Թուրքիայի ագրեսիվ նկարտումները, որոնք հղի է նոր վտանգներով։ Համայն հայությունը այս դժվարին օրերին պետք է բռունցքվի եւ դիմակայի նոր մարտահրավերներին։ Ազգային միասնության ավտոերթով քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը վարչապետի պաշտոնակատար եւ վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանի գլխավորությամբ Սյունիքում է։ Ինչպես միշտ եղել են եւ նախատեսված եւ չնախատեսված կանգառներ ու հանդիպումներ, Փաշինյանին մեծ ոգևորությամբ ընդունեցին բոլոր համայնքներում։ Գորիսից մանրամասները հայտնում մեր գործընկերը։ Նիկոլ Փաշինյանը Գորիսում ելույթի սկզբում հիշեց գորիսեցիների պատերազմի օրերին եւ դրանից հետո Արցախցիների եւ պետության համար կատարած գործերը։ Նրանք անմոռանալի ծառայություններ են մատուցել, նվիրատվություններ արել, հայտարարել է Փաշինյանը։ Նա այս ելույթում եւս մեկ անգամ միասնության կոչ է հնչեցրել։ Հայաստանի բոլոր քաղաքներից, բոլոր մարզերից ներկայացուցչական խմբերով այսօր Երևանից մենք միասնության ավտոերթ ենք կազմակերպել դեպի Սյունիքի մարզ եւ դա արել ենք երկու նպատակով։ Առաջինը՝ ի ցույց դնելու, որ թույլ չենք տա, որ որևէ մեկը Սյունիքը հակադրի մնացած Հայաստանին կամ մնացած Հայաստանը հակադրի Սյունիքին, ցույց տալու համար։ Ցույց տալու համար, որ Հայաստանը միասնական է, քան երբևէ, ցույց տալու համար, որ մեր միասնականությունն է մեր բոլոր խնդիրների լուծման ճանապարհը։ Չկա առանձին վերցրած Շիրակցի, Տավուշցի, Լորեցի, Արարատցի, Արմավիրցի, Արագածոտնեցի։ Փաշինյանը անդրադարձավ նաև Սյունիքում պատերազմից հետո օրախնդիր դարձած արոտավայրերի հարցին։ Նրա խոսքով նման խնդիր կարող ենք չունենալ, քանի որ Հայաստանի տարածքում գտնվող 1 միլիոն հեկտար արոտավայրերից օգտագործվում է ուղիղ կեսը, մյուս 500 հազարը չի օգտագործվում։ Մենք խնդիր ունենք ճիշտ կառավարել մեր ռեսուրսները։ Եվ մենք դեռ վաղուցվանից այս թեմայի վրա աշխատում ենք, ինչու չի օգտագործվում, որովհետև շատ արոտավայրեր ճանապարհների պատճառով անմաչելի են, եւ մենք ինչպես հանրապետության ճանապարհները, այդպես էլ արոտավայրեր տանող ճանապարհները պետք է կառուցենք, որպեսզի մեր իրականում այսօր երկրի անասնագլխականը ինչքան կա, դրա մոտավորապես եռապատիկոն
կարելի է այդ արոտավայրերի վրա պահել։ Եռապատիկը խնդրում եմ ուշադրություն դարձրեք։ Նույն խնդիրը նաև խոթարկներին է վերաբերում։ Փաշինյանի խոսքով խնդիրը ռեսուրսները ճիշտ կառավարելու մեջ է։ Սրանից բացի սահմանամերձ շրջաններում ապրող եւ արոտավայրերի ու խոթարկների խնդիր ունեցողներին կառավարությունը առաջիկայում նոր ծրագրերով կաջակցի։ Ինչ վերաբերում է Սևլճի տարածքի հետ կապված իրադրությանը, ապա Փաշինյանը խնդրի հանգուցալուծման երկու տարբերակ նշեց։ Մենք այսօր աշխատում ենք այդ ուղղությամբ եւ սերտորեն աշխատում ենք Ռուսաստանի Դաշնության մեր գործընկերների հետ, աշխատում ենք ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող երկրների հետ եւ մեր պլանը հետեւյալն է. Ա. Ռուս սահմանապահները պետք է տեղակայվեն եւ շնորհակալ եմ, որ ռուսաստանցի մեր գործընկերները համաձայն են այդ տարբերակին, տեղակայվեն սահմանի երկայնքով մի քանի մոտավորապես 1 տասնյակ, այսպես ասած, սահմանային կետերում, որից հետո տեղի ունենա զինված ուժերի հայելային հետկաշում դեպի մշտական տեղակայման վայրեր, որից հետո միջազգային հովանու ներքո տեղի ունենա սահմանի դեմարկացիա եւ դելիմիտացիա սոտք խոզնավար հատվածում։ Այս ընտրություններում հաստատվելու է ժողովրդի իշխանությունը, համոզված նշեց Փաշինյանը, կոչանելով բոլորին գնալ ընտրատեղամաս եւ քվյարկել ամեն մեկն իր օգտին, ամեն մեկը իր ինքնիշխանության, իր պետականության եւ անկախության օգտին։ Այնուհետև նրանք քայլերտ իրականացրին նաեւ Գորիսում։ Սոնա Աբունց, Ազատ լուրեր։ Նիկոլ Փաշինյանը քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամների հետ 3 էլ այցելել էր Արարատի մարզ, որտեղից վերադառնալուն պես քայլերտ իրականացրեց Մալացիա Սեբաստիա վարչական շրջանում։ Մինչ Նիկոլ Փաշինյանը իր քաղաքական թիմի հետ կհասներ Մալաթիա Սեբաստիա վարչական շրջան, նրա համակիրներն արդեն տեղում էին, իսկ տեղում էին, քանի որ սիրում, հավատում ու վստահում են վարչապետի պաշտոնակատարին։ Լսել եմ, որ Փաշինյանն է գալիս, եկել եմ, որ հանդիպեմ։ Թիմակից եմ, իրա կողմնակից եմ, որտեղ ինքը ընդեղ ես։ Փաշինյանի համակիրները նշում են, ամեն ինչի պատրաստ են, միայն թե նախկինների վերադարձ չլինի։ Հիմա խոսելու իրավունք ունենք, նախկինում վախենում ենք, կամ ով էր մեզ լսողը, ասում են նրանք։ Ինչ պատիվ, եթե ամոթ ունենային, չէին գան նորից, այմաց մորացանեք Քոչայան Սերժ ինչ են արել, ավիրել են, թալան են, նորից պետք է գան, որ թալան են, հա, էլ չեն կարա։ Այսօր այստեղ այն նպատակով ենք եկել, որ հինին վերադարձ պետքա չլինի, կուշտ ենք հինից, ամեն ինչով։ Այդ նպատակով ենք եկել, միայն Նիկոլ Փաշինյան, ուրիշ ոչ մեկ։ Աջակցում եք Նիկոլ Փաշինյանին։ Այո։ Ինչու եք ուզում, որ հենց նա շարունակի մնալ վարչապետ։ Որտեվ կաշառակերությունը վերացել է, ամեն ինչը արդարությամբ է գնում։ Իսկ հինում ոչ մի արդարություն չի եղել, ամեն ինչը հիմվել է կաշառակերի վրա։ Մալաթիայի բնակիչները ջերմ ընդունելության արժանացրին վարչապետի պաշտոնակատարին, նրան դիմավորեցին աղուհացով։ Ապագա կա վանկարկումներով քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը Փաշինյանի գլխավորությամբ քայլերտ սկսեց Սեբաստիա վարչական շրջանում։ Մարդկանց բազմությունը մեծ էր, բնակիչների մի մասը Փաշինյանի հետ քայլերտ էր իրականացնում, իսկ ովքեր չէին միացել, նրան ողջունում էին իրենց պատշգամբներից։ Փաշինյանի աջակիցների թիվը փաստում է Հայաստանի Հանրապետության երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, չհաջողվեց իջեցնել իշխանության վարկանիշը, ինչպես խոստացել էր։ Ընտրություններին կարծում եմ ինքներդ քայլում եք մեր հետ եւ տեսնում եք անցորդների եւ շենքերից նայող բնակիչների, քաղաքացիների արձագանքները։ Մենք ժողովրդի իշխանությունն ենք ու ժողովուրդն է Հայաստանում ընտրելու իշխանությունը։ Ռոբերտ Քոչյանն այն անձը չէ, ով կարող է այն կերպարը չէ, որ կարողանա ազդել, հա, ողջամիտ ժողովրդի որոշման վրա։ Ինչևէ, մինչ ընդդիմադիր որոշ շրջանակներ փորձում են տարբեր մանիպուլացիաներով սևացնել ներկայ իշխանությունը, այդուհանդերձ Փաշինյանին համընթաց քայլողների հսկա բազմությունը փաստում է հակառակը։ Ժողովուրդը չի տրվում սադրանքների եւ շարունակում է լինել իշխանության կողքին, ասել է թե իր կողքին, քանզի իշխանությունը հենց ժողովուրդն է։ Նիկոլ Փաշինյանը փոխել է համապետական հանրահավաքի օրը հնարավոր բախումներից խուսափելու համար քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը, համապետական հանրահավաքը եւ երթն անելու է հունիսի 17-ին ժամը 20-ին հանրապետության հրապարակում։ Այս մասին այսօր Սիսիանում հայտարարել է ինքը վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը։
Ինչպես հայտնի է, օրերս համացանցում տարածվել էր Էջմիածնի քաղաքապետ Դիաննա Գասպարյանի ու տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի պաշտոնակատար Սուրեն Պապիկյանի վարչապետի պաշտոնակատարի վերաբերյալ խոսակցության ձայնագրությունը միաժամանակ նշվում էր, որ այդ խոսակցությունը տեղի ունեցել օրեր առաջ։ Այս կապակցությամբ այսօր հայտարարություն է տարածել Դիաննա Գասպարյանը, դրանում ասվում է. Որոշել էի առհասարակ չանդրադառնալ անձնական կյանքի անձեռնմխելիությունը ոտնահարող և ապօրինի ճանապարհով ձեռք բերված ձայնագրությանը, սակայն որոշումս փոխեցի, քանի որ ձայնագրության շուրջ նորանոր լեգենդներ են հյուսվում։ Եվ այսպես, հատվածներով կտրտած և մոնտաժված խոսակցությունը տեղի է ունեցել 2020 թվականի նոյեմբերի 16-ի ուշ երեկոյան, այն բանից հետո, երբ վարչապետը դիրքերում գտնվող մեր տղաներին կոչ արեց հավաքվել Երևանում։ Այդ կոչը միանշանակ չընդունվեց շատերիս կողմից, և դա էր պատճառը, որ նախարար Պապիկյանը հորդորում էր սպասել, ոչինչ չանել, մինչև կպարզվի, թե հայտարարությունն իրականում ինչ էր նշանակում։ Հենց հաջորդ օրը Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ բռնությունը կամ բռնության առավել ևս զինված հրահրումը որևէ կերպ չի կարող տեղի ունենալ կառավարության գործիքակազմում։ Թիմում ծավալված առողջ քննարկման արդյունքում բոլոր հարցերը ստացան իրենց պատասխանները։ Իրականում անգամ մոնտաժված լինելու պարագայում ձայնագրությունից պարզ երևում է, որ այն կապված է կոնկրետ իրադարձության հետ, որն իր պարզաբանումն է ստանալու առավոտյան։ Պատահական չեմ համարում, որ ձայնագրությունը հրապարակվել է հենց քարոզարշավի ընթացքում, ակնհայտ է, որ դա հետապնդում է հանրությանը մոլորության մեջ գցելու համար։ Ես հպարտ եմ, որ մի թիմի անդամ եմ, որտեղ կա խոսքի ազատություն, որտեղ կարող է ծավալվել առողջ քննարկում։ Հունիսի 20-ին ազատագրված Էջմիածնեցին փաստելու է, որ մեր երկրում ու քաղաքում ապագա կա։ Հայհոյանքը չի կարելի դարձնել հանրային օրակարգի մաս, Facebook-յան իր էջում գրել է մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը, խստիվ պահանջելով բոլոր քաղաքական ուժերից ու գործիչներից դադարեցնել հայհոյանքի հանրային օրակարգ զարգացնելու ու բացահայտ խրախուսելու արատավոր պահվածքը։ Նա նկատել է, որ հայհոյանքը, այն էլ դա հրապարակային անելը, ագրեսիվացնում է մթնոլորտը, ավելացնում է լարվածությունը։ Լուսավոր Հայաստանից պատգամավորի թեկնածու Անի Սամսոնյանը ևս նկատում է, որ այսօր քարոզարշավ իրականացնող գրեթե բոլոր քաղաքական ուժերը շարունակում են ագրեսիվ ռետորաբանությունը, որը մասնատում է հասարակությանը։ Նա քաղաքական ուժերին համերաշխության կոչ է անում։ Անուն միասնության, կայլ ընտրանք, կայլ ընտրանք, քվյարկիր։ Հենց այս կարգախոսով է Լուսավոր Հայաստան կուսակցությունը մեկնարկելու շարունակում քարոզարշավը։ Այսօր կուսակցության ներկայացուցիչները Երևանի Քանաքեր Զեյթուն վարչական շրջանում էին, որտեղ շրջում են փողոցներով ու բակերով, լսում մարդկանց ուզող խնդիրները։ Մարդիկ բողոքում են վարկային բեռից, բողոքում են, որ գյուղատնտեսական աշխատանքներում ոռոգման խնդիրներ կան, բերքը ցանելու խնդիր կա, շուկայում իրացնելու խնդիր կա։ Յուրաքանչյուր երկրի զարգացման հիմքում ընկած է տնտեսության զարգացումը։ Այս առումով Հայաստանում առավել խոցելի է գյուղատնտեսության ոլորտը։ Լուսավոր Հայաստան կուսակցությունն առաջարկում է իր կողմից մշակված նոր ծրագրերով օգնել գյուղացուն ոտքի կանգնել ու զարգ տալ գյուղատնտեսության զարգացմանը։ Փաստացի գյուղացու վրա մնացել է ամբողջ բեռը, ուսումնասիրել շուկան, հասկանալ ինչի պահանջարկ կա, ինչ սերմացու ընտրել, ինչ պարտանյութ ընտրել, ինչպես մշակել, ինչպես հավաքել, ինչպես իրացնել, ինչպես պայքարել կրծողների եւ այլ վնասատուների դեմ, դա չի կարող անել մի մարդ, նույնիսկ մի ֆերմա չի կարող դա անել։ Եվ մենք առաջարկում ենք պետություն մասնավոր համագործակցությամբ ստեղծել այդպիսի կառույց, համակարգ, որը տալու է գյուղացուն ամեն ինչ։ Գյուղացուն մնալու է միայն ցանել, հավաքել եւ արդեն իրացումներն իրականացնելու այս ընկերությունը, կազմակերպությունը, համակարգը։ Իսկ այն սկսած տեխնիկայից, հողերի մշակման տեխնոլոգիաներից, եթե պետք է ֆինանսավորման մեխանիզմներ ներդրումից, ապահովագրությունից եւ արդյունքում արդեն գյուղացուն մնալու է միայն ցանել եւ հավաքել։ ԼՀԿ անդամներն անդրադարձան նաև նախընտրական քարոզարշավի ընթացքում տարբեր քաղաքական ուժերի գործունեությանը եւ կոչ արեցին միանալ ազգային համերաշխության ու համախմբման գաղափարին։ Մենք որքան հնարավոր է ջանք ենք գործադրում, որ հնարավորինս մեղմենք մարդկանց ագրեսիվությունը, բերենք մարդկանց հաշտության, համերաշխության, բայց այս առաջնորդները գնալով ավելի պատկերավոր ձևով են, հա, ժողովրդին ցույց տալիս, թե ինչ կանեն իրենք, եթե ստանան իշխանություն։ ԼՀԿ-ն շարունակում է հանդիպումները քաղաքացիների հետ, ներկայացնելով նախընտրական ծրագրերը։ Լուսինե Գրիգորյան, Ազատ Լուրեր։ Իսկ
պատիվ ունեմ Դաշինքը կենտրոնական գրասենյակում հերթական ասուլիստներ հրավիրել, այս անգամ բանախոսը Դաշինքի ներկայացուցիչ պաշտպանության նախկին փոխնախարար Արտակ Զաքարյանն էր, որը խոսեց քարոզարշավի ընթացքի քաղաքական իրադարձությունների մասին, անդրադարձավ նաև գերիների խնդրին։ Եվ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախկին փոխնախարար, պատիվ ունեմ Դաշինքի ներկայացուցիչ Արտակ Զաքարյանն այսօր մամուլի ասուլիսով է հանդես եկել, որի ընթացքում անդրադարձել է քարոզարշավի ընթացքում, ներքաղաքական անցուդարձին և հետընտրական հնարավոր զարգացումներին։ Զաքարյանը շեշտել է, որ պատերազմը և դրանից հետո ստեղծված իրավիճակը ձախողած Արտակին քաղաքականության արդյունք էր։ Ունեցանք կորուստներ ահռելի և մարդկային և սպառազինության և աշխարհագրական և տարածքային և պատմական և մշակութային և ահռելի տնտեսական կորուստներ։ Այս ամենի հետ մեկտեղ մենք մեր քաղաքական դաշտը գնում է ընտրության և այդ քաղաքական դաշտը շարունակում է պայքարել։ Նախկին փոխնախարարը հավաստիացնում է, քաղաքական դաշտը իշխող վարչակազմի դեմ պայքարում է հանուն մեկ նպատակի՝ փրկել և դուրս բերել Հայաստանի Հանրապետությունը այն ճահճից, որի մեջ ըստ Արտակ Զաքարյանի բոլորս աստիճանաբար խեղդվում ենք։ Այս ճահիճը արդեն դարել է նաև Հայաստանի Հանրապետության ճահիճը, և քաղաքական իմաստով, ներքաղաքական և արտաքին քաղաքական իմաստով, և ցավոք նաև անվտանգային իմաստով։ Ճահիճից դուրս գալու մի շարք ելքեր կան, և կան դաշտում քաղաքական ուժեր, որոնք որ շարունակ մատնանշում են դրա անհրաժեշտությունը, և դրանով պայմանավորված էլ կառուցում են իրենց քարոշչությունը։ Մեր հասարակությունը ունի ընտրության լայն հնարավորություն քանակական իմաստով, բայց որակական իմաստով ընտրության մեծ հնարավորություն չունի։ Արտակ Զաքարյանը հույս է հայտնում, որ ժողովուրդը կդրսևորի բարձր քաղաքացիական գիտակցություն և իր ձայնը կտակ քաղաքական այն ուժին, որը սրտացավ է և պատասխանատու։ Մենք առաջարկում ենք հանդես գալ օրենսդրական նախաձեռնությամբ, որը հիմք կդառնա հայկական լեգիոնի ստեղծման համար, հայտարարեցին միասնական հայրենիք կուսակցության ներկայացուցիչները, նշելով, որ այս ծրագրին կարող են միանալ նաև Սփյուռքի մեր երիտասարդները։ Կուսակցության հրավիրած ասուլիսին անդրադարձել է Լուսինե Գրիգորյանը։ Քաղաքական բոլոր ուժերն իրենց նախընտրական քարոզարշավի ընթացքում փորձում են մյուս ուժերի տարիների գործունեությունը բացասական տեսանկյունից ներկայացնել, սակայն մենք ընտրել ենք բոլորովին այլ տարբերակ։ Միասնական հայրենի կուսակցությունը հանդես է եկել ասուլիսով։ Մեր կուսակցությունը մի տեսակ, եթե ուշադիր լինեք պարոն Տերտերյանի ելույթներին, ստանձնել է հաշտարարի, հա, եզրույթը, որովե մեկը չի կարող ասել, որ քննադատության հաշվին մենք փորձում ենք դիվիդենդներ շահել, քանի որ մեր կուսակցությունը այլևս որդ է գրել է չքննադատել, չվիրավորել սկզբունքը։ Ինչ վերաբերում է կայանալի կարտերտ խորհրդարանական ընտրություններին և հետագա հասարակական դրսևորումներին, Մհեր Տերտերյանը մեղմ ասած մտահոգություններ ունի։ Ունենք իհարկե մտահոգություն, որ այս ընտրությունները չեն լինի այն ընտրությունները, որը որ կբերեն կայանություն մեր քաղաքական դաշտում, բայց մենք մեր պարտն ենք կատարում, և մենք մեր խոսքով լինել ենք շարունական, և այն ձայները, որ մենք ունենք և ձեռք ենք բերելու, մեզ պարտավորացնում են, որպեսզի մենք մեր աշխատանքը շարունակենք ընտրություններից էլ հետո։ Հզոր ու զարգացած պետություն ունենալու համար պետք է օգտագործել հողային ֆոնդի բոլոր ռեսուրսները և զարգացնել գյուղատնտեսական ոլորտը։ Սա միասնական հայրենի կուսակցության նախընտրական ծրագրերից մեկն է միայն։ Հողային ֆոնդը, որ Հայաստան ունի, պետք է մի թիզ հող անմշակ չմնա։ 17-18 թվականներում ես եմ եղել, աշխատել եմ կառավարություն խորհրդնականի կարգավիճակում, և մենք ձեռնարկել ենք որոշ ծրագրեր, որը որ ուղղված են եղել գյուղատնտեսության, և այդ ծրագրերը հաջողությամբ շարունակություն ունեցել են գործող իշխանության կողմից։ Այդ նման շարունակական սկզբունքով պետք է աշխատանք կատարենք։ Հատկապես հետպատերազմյան շրջանում բանակաշինության գործը պետք է լինի պետության կառավարման գլխավոր նպատակն ու գործունեությունը, կուսակցությունն ունի հստակ դիրքորոշում։ Այսինքն այն լոգիկայով տրամաբանության, որը որ առաջարկվել են մեր նախկին տասնյակ տարի ընթացքում իշխանությունները, մենք մեր ծառայությունը պետք է 2 տարուց դառնա 2.5 կամ 3 տարի։ Դա ճանապարհը դեպի փակուղ է։ Օր առաջ դա հասկանալով, մենք պետք է ընդունենք այս իրականությունը և հասկանանք, որ բանակաշինությունը և նոր ֆորմատը, որը որ ստեղծելու ենք, այլապես
տարբերվելու է, իրապես տարբերվելու է այն բանակից, որ ունենք այսօր ունենք։ Մենք կարևորում ենք մեր զինվորի կյանքը և մենք չենք ուզում, որ զինվորը այլևս լինի թիրախ առաջնագծում։ Պատերազմը ցույց տվեց բազում լուրջ խնդիրներ ու բաց թողումներ հայկական զինված ուժերում։ Այն ստիպեց նորովի վերարժևորել ու վերագնահատել անցած տարիների ընթացքում բանակի զարգացման ուղված քայլերը։ Այս համատեքստում հարկավոր է ստեղծել օրենսդրական նոր նախաձեռնություն, առաջարկում է Մհեր Տերտերյանը։ Օրենսդրական նախաձեռնությամբ հանդես գանք, որպեսզի ստեղծենք իրավական հիմքեր հայկական լեգիոն ստեղծելու համար։ Էլի կամավոր սկզբունքով, էլի մեր հայրենակիցների համար, արտերկրյա քաղաքացիների համար, որոնք մենք կարանք կամավոր սկզբունքով գույքագրենք, համապատասխան մարտական պատրաստություններ կազմակերպենք և անորոշ դեպքում հայկական լեգիոնը դառնա բանակի անբաժանելի մի մաս։ Ի դեպ, միասնական հայրենիքն առաջարկում է նաև կանանց ներգրավել հայոց բանակում։ Լուսինե Գրիգորյան, Ազատ Լուրեր։ Երևանում և մարզերում շարունակվում են բուհերի ընդունելության քննությունները, այսօր մեկնարկել է հայոց լեզվի միասնական քննությունը, ներկայացնում է Տաթև Կոստանդյանը։ Այսօր Հանրապետության 29 քննական կենտրոններում հայոց լեզվի միասնական քննություն է հանձնել 3751 դիմորդ, որից 956-ը մայրաքաղաքում, 2795-ը Հանրապետության տարբեր մարզերում։ Հիշեցնենք, որ օրեր առաջ միասնական քննությունների առաջին օրն էր և դիմորդները քննություն հանձնեցին աշխարհագրություն, կենսաբանություն և ընդհանուր պատմություն առարկաներից։ Կենսաբանություն առարկայի միասնական քննության մասնակիցների թիվը 1297-ն էր, նրանցից ավելի քան 21%-ը չի հաղթահարել դրական միավորի շեմը։ Ընդհանուր պատմություն առարկայի դրական միավորի շեմը չի հաղթահարել քննությանը մասնակցած դիմորդների 24%-ը, իսկ աշխարհագրություն առարկային մասնակցած դիմորդներից 20 միավոր են ստացել միայն 4-ը, ավելի քան 10%-ը չի հաղթահարել անցողի շեմը։ Թե ինչպիսին կլինի պատկերը հայոց լեզվի քննությունից հետո, գնահատման և թեստավորման կենտրոնը կտեղեկացնի մի քանի օր անց։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության աշխատակիցները բացահայտել են մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ առանձնապես խոշոր չափերով կեղծ փողեր պահելու և իրացնելու դեպք, մանրամասները տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության տնտեսական անվտանգության և կոռուպցիայի հակազդման ու քնչական դեպարտամենտների ծառայողների կողմից իրականացված օպերատիվ հետախուզական միջոցառումների և քնչական համալիր գործողությունների արդյունքում բացահայտվել է մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ առանձնապես խոշոր չափերով կեղծ փողեր պահելու և իրացնելու դեպք։ Անհետաձգելի քննչական գործողությունների կատարման արդյունքում պարզվել է, որ եղբայրներ Գ-ան և Ղ-ան, նրանց ազգական Հ-ին, դեռևս չպարզված հանգամանքներում իրացնելու նպատակով ձեռք են բերել և պահել առանձնապես խոշոր չափերով 5,250,000 ՀՀ դրամին համարժեք 201 հատ 50 ԱՄՆ դոլար անվանական արժեքով կեղծ թղթադրամներից բաղկացած 10,050 ԱՄՆ դոլար։ Այնուհետև նախապես միմյանց միջև կատարելով գործողությունների դերաբաշխում, քողարկված բնույթի հեռախոսազրույցների, ինչպես նաև հանդիպումների միջոցով իրար հետ ձեռք բերված պայմանավորվածությունների համաձայն նշված կեղծ փողերից 181 հատ 50 ԱՄՆ դոլար անվանական արժեքով թղթադրամներից բաղկացած 9050 ԱՄՆ դոլարը 2021 թվականի մայիսի 10-ին ՂԱ-ի միջոցով իրացրել են առևտրային բանկերից մեկի բանկոմատում, այն փոխարկելով համարժեք ՀՀ դրամի, իսկ 522000 ՀՀ դրամին համարժեք 20 հատ 50 ԱՄՆ դոլար անվանական արժեքով թղթադրամներից բաղկացած 1000 ԱՄՆ դոլարը 2021 թվականի մայիս ամսվա ընթացքում ԳԱ-ի միջոցով Երևան քաղաքում հանձնել են ԼԿ-ին, որպիսի գործողություններով խաթարվել է Հայաստանի Հանրապետության ֆինանսական համակարգի բնականոն գործունեությունը։ Կեղծ փողեր պահելու և իրացնելու կասկածանքով Գ-ան, Ղ-ան և Հ-ին բերման են ենթարկվել Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտ, որտեղ քննվող քրեական գործի շրջանակներում հանցանք կատարելու մեջ անմիջականորեն ծագած կասկածանքով ձերբակալվել են։ Նրանցից երկուսին կալանավորելու վերաբերյալ դատարան ներկայացված միջնորդությունները բավարարվել են։ Իրեղեն ապացույց հանդիսացող 181 հատ 50 ԱՄՆ դոլար անվանական արժեքով կեղծ թղթադրամները հայտնաբերվել և ուղարկվել են փորձաքննության, ձեռնարկվում են անհրաժեշտ դատավարական և օպերատիվ հետախուզական միջոցառումներ, դեպքի բոլոր հանգամանքները, ինչպես նաև կեղծ փողերի ապօրինի շրջանառության սխեմայում ներգրաված անձանց ամբողջական շրջանակը պարզելու ուղղությամբ։ Ազատազրկված բլոգեր Ռոման Պրոտասեևիչը նախնական կալանքի վայրից տեղափոխվել է Բելարուսի արտգործնախարարությունում անցկացված մամուլի ասուլիսին,
որը նվիրված էր մայիսի 23-ին Ryan Air ավիաընկերության Աթենք Վիլնուս չվերթը իրականացնող օթանավի Մինսկում արտակարգ վայրեջքի դեպքին նրա հայտնվելը զարմացրել է հրավիրված լրագրողներին։ Ոմանքի նշան բողոքի լքել են դահլիճը, նրանք կարծում են, որ Պրոտասիևիչին ստիպել են խոսել հանձնարարված սցենարով, վերջինս վստահեցրել է, որ իր հետ ամեն բան կարգին է։ Միջազգային մյուս լուրերը ամփոփ տեսաշարով։ Լեռնային Ղարաբաղը Ուկրաինան, Բելարուսը եւ ռուս ընդդիմադիր գործիչ Ալեքսեյ Նավալնիի ձերբակալում նույն թեմաների ցանկում են, որոնք կքննարկվեն Ռուսաստանի եւ Միացյալ Նահանգների նախագահների հանդիպման ժամանակ։ Այս մասին հայտնել է Ռուսաստանի նախագահի օգնական Յուրի Ուշակովը։ Երկրների առաջնորդների օրակարգում են նաեւ Ուկրաինայում, Սիրիայում, Լիբիայում, Աֆղանստանում եւ Լեռնային Ղարաբաղում հակամարտությունները։ Պուտինը եւ Բայդենը կքննարկեն նաեւ երրորդ երկրներում ռուսաստանցիների կալանավորումը, դիվանագիտական առաքելությունների աշխատանքը, Անկը ինչպես նաև Ռուսաստանի եւ ԱՄՆ-ի հարաբերությունների վերաբերյալ ընդհանուր հարցեր։ ԱՄՆ-ի եւ Ֆրանսիայի նախագահներ Ջո Բայդենը եւ Էմանուել Մակրոնն ամփոփել են Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ Բրյուսելում կայացած հանդիպումների արդյունքները։ ՆԱՏՕ-ի շրջանակներում Էրդողանի հետ հանդիպումից հետո Մակրոնը հայտարարել է, որ քննարկումն անցել է լավ մթնոլորտում։ Միևնույն ժամանակ, հաշվի առնելով Էրդողանի նախկին վիրավորական արտահայտություններն իր հասցեին եւ ցակած բանավեճը, Մակրոնը նշել է, որ ներկա բանակցություններում ոչ մի ներողություն խնդրելու մասին խոսք չի եղել եւ ոչ մի կողմ դա չի պահանջել։ Ելիսեյան պալատն իր հերթին հաղորդել է, որ երկու նախագահները քննարկել են ՆԱՏՕ-ի հանդեպ ստանձնած պարտավորությունները, իրավիճակը Սիրիայում եւ Լիբիայում։ ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը կարուցողական է որակել իր թուրք գործընկեր Ռեջեփ Թայիփ Էրդողանի հետ հանդիպումը։ Մենք դրական եւ արդյունավետ հանդիպում ենք անցկացրել։ Մեր երկու երկրները մեծ ծրագրեր ունեն։ Մեր թիմերը կշարունակեն քննարկումները եւ ես վստահ եմ, որ Թուրքիան եւ Միացյալ Նահանգները իրական առաջընթացի կհասնեն։ Հուլիսի 14-ից ԱՄՆ կառավարությունը կատաղության սպառնալիքի պատճառով կարգելի աշխարհի 113 երկրից, այդ թվում նաև Հայաստանից, շների ներմուծումը պետության տարածք։ Նշվում է, որ նման նախազգուշական միջոցառումը կրելու է ժամանակավոր բնույթ, բայց անհրաժեշտ է ապահովել ԱՄՆ ներմուծված շների առողջությունն ու անվտանգությունը, ինչպես նաև պաշտպանել հանրային առողջությունը կատաղության վիրուսից։ Վարչությունը խոստովանել է, որ ԱՄՆ-ն 2007-ին ոչնչացրել է վիրուսը, բայց մտավախություն կա, որ նույնիսկ մեկ բարակված շան ներմուծումը կարող է հանգեցնել մահացու հիվանդության փոխանցմանը, ինչպես մարդկանց, այնպես էլ ընտանի և վայրի կենդանիներին։ Մեծ Բրիտանիայի իշխանությունները որոշել են սահմանափակումների չեղարկումը հետաձգել 4 շաբաթով, որոնք մտցվել էին կորոնավիրուսի տարածման կապակցությամբ։ Մինչ այդ լոկդաունի մեղմացումը պլանավորվել էր հունիսի 21-ին։ Սպասվում է, որ Մեծ Բրիտանիայի վարչապետ Բորիս Ջոնսոնը կհաստատի սահմանափակումների գործողության երկարացումը։ Դրանից հետո լոկդաունի մեղմացումը հետաձգելու մասին որոշումը քվեարկության կներկայացվի համայնքների պալատում։ Արցախում կատարվել է կորոնավիրուսի 48 թեստավորում, որի արդյունքում հիվանդության դեպք չի հաստատվել։ Այժմ ներկայացնենք կորոնավիրուսի վերջին տվյալները Հայաստանում։ Հունիսի 15-ին ժամը 11:00-ի դրությամբ կատարված 3784 թեստավորումից հաստատվել է 82 նոր դեպք, մինչ այժմ արձանագրված հիվանդության ընդհանուր դեպքերի թիվը 223805 է։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 2767 պացիենտ, ունենք 227 առողջացած և մահվան 1 դեպք։ Այսքանն էինք առանձնացրել լրահոսից գլխավոր թողարկման համար, այժմ ծանոթացեք նաև եղանակի տեսությանը, իսկ հաջորդիվ եթերում կլինի ազատ զրույցը, ստուդիայում ձեզ համար աշխատեց Մարի Մինասյանը, կհանդիպենք։